Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 108-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն падգամավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու կամ նրան ազատություն զրկելու համաձայնության տալու մասին ազգային ժողովի որոշումը ընդունվում է գաղտնի քվեարկությամբ։ Ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Վահագն Հովակիմյանին քվեարկության կարգը տեղը և ժամը ներկայացնելու համար։ Հանդրեմ, պարոն Հովակիմյան, համեցեք։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում հաշվիչ հանձնախմբի թող 62 արձանագրությունը։ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու վերաբերյալ քվեարկության անցկացնելու տեղի և ժամի մասին։ Ըստ այդ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու վերաբերյալ քրեարկությունը անցկացվելու է Աժանիստերի դարիճի հարևանությամբ գտնվող նախասրահում 15:00-ից 16:00 և տեղեկացնեմ, որ ձեզ տրվելու է այսպիսի քվեաթերթիկ, որտեղ կողմ և նշված է ուղղակի հարցի անվանումը և կողմ և դեմ նշումով, ովքեր կողմ են քվեարկում են կողմ, ովքեր դեմ են քվեարկում են դեմ։ Այսքան։ Վերջ, շնորհակալություն, Վարման Կարքով Վահեն Ֆիրոջյան, խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը բնականաբար այս գործընթացին չի մասնակցելու։ Հետագա մեր անելիքների և գնահատականների մասով կլինենք ևս հրապարակային։ Շնորհակալություն, ընդմիջում։ Քվեարկությունը տևում է 1 ժամ, ընդմիջումը կտևի 5 ժամ։ Շնորհակալություն։ Նիստը կվերսկսի 4:30, հայտարությունների ժամին։